Անցած շաբաթը եւ հերթական նստաշրջանը բավականին հագեցած էր եւ նախև առաջ հագեցած էր Լուսավոր Հայաստան խմբ ակցիոն կողմից ներկայացված նախագծերով։ Մենք ներկայացել էինք մի շարք նախագծեր, որոնք թե առաջին եւ թե երկրորդ ընթերցումներով ընդունվեցին։ Ես ընթերցեմ նախագծերը, որպեսզի եւս մեկ անգամ բոլորին իրազեկենք։ Ներկայացել էինք նախագիծ տեղական ինքնակառավարման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի փոփոխություն եւ լրացում կատարելու մասին, Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամների սոցիալական պաշտպանության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին, ձերբակալված եւ կալանավորված անձանց պահելու Հայաստանի Հանրապետության օրենքում եւ հարակից օրենքում լրացումներ կատարելու մասին, ինչպես նաեւ երկրորդ ընթերցումներով սպառողական կրեդիտավորման մասին օրենքում փոփոխություններ եւ լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին։ Այս երկու օրենքները երկրորդ ընթերցումով ամբողջովին ընդունվեցին։ Այս նստաշրջանում մենք ունեցանք համանդրական դատավորի ընտրություն, երկու բարձրագույն դատական խորհրդի անդամների ընտրություն, ինչպես գիտեք, մենք այս պահին նաև ունենք հնարավորություններ Իմքայլը խմբակցության հետ, որպեսզի եւս մեկ տեխնատու բարձրագույն դատական խորհրդի համար ներկայացնենք մենք։ Եվ շաբաթը մեզ համար կարևոր էր այն բանով, որ մենք ներկայացրեցինք մեր վեցինքի վերաբերյալ մշակած սկզբունքները, որին ես համոզված եմ բոլորը ծանոթացել եք, եւ ներկայացրեցինք սկզբունքները, որպեսզի իշխող խմբակցությունը իր նախագիծը կամ գաղափարը մշակելիս իգիտություն ընդունի այնտեղ ներառված բոլոր սկզբունքները։ Այսքանով, եթե գործընկերս ավելացնելու բան ունի, այնուհետև կանցնենք հարցերին։ Չէ, ուղղակի ես կարող եմ ավելացնել, որ ընդհանուր եթե նայեք օրակարգին, օրակարգը վերջին քառորդի ամբողջովին կազմված էր կառավարության եւ հիմնականում Լուսավոր Հայաստան կուսակցության կողմից ներկայացված օրենսդրական նախագծերով մենք շարունակել ենք նման ակտիվությունը առաջիկա մնացած բոլոր նստաշրջանների ընթացքում, առավել շատ քանակով փորձել ենք ներկայացնել այն օրենսդրական նախագծերը, որոնք ուզում են մեր ազգաբնակչությանը, որոնք հարիք ունեն օրենսդրական փոփոխության եւ անհրաժեշտ է որպեսի անդրադառնան այս կամ այն ձևով։ Մի մասը նախագծերի նաեւ ներկայացած ընդգործընկեր նշեց մեն դրանք, որոնք ընդունվել են, նաեւ որ մի մասը նախագծերի մերժվել են, մի մասը ինչ-ինչ պատճառներով պայմանավորվել են հետաձգել, որոնք այժմ դեռևս գտնվում են քննարկման փուլում։ Ինչո՞ւ մա կարող եք ասել հարցերին։ Վիգին Սամսոնյան, ես Լուսավոր Հայաստան խմբակցության դիրքորոշումն եմ ցանկանում ստանալ 3 տարի ունեցած զարգացումներից կապված Ռոբերտ Քոչյանի գործով, կրկին երկրորդ նախագահը կալանավորվեց։ Ձեր տեսակետն ինչպիսին է, կար այդ անհրաժեշտությունը իսկապես նա վտանգ ներկայացնում էր ընդհանրապես գործի բացահայտման համար, կարող էր ազդել կամ խուսափել քննությունից եւ որոշակի ազդեցություն ունենալ ընդհանրապես ՆԱՏՕ-ի մեկի նաեւ սպանությունների բացահայտման վրա, ձեր դիրքորոշումն ինչպիսին է։ Ռոբերտ Քոչարյանի գործի մասով ընթանում է դատավարական process, գործընթաց, եւ մենք հետևում ենք այդ process-ներին, ինչպես դատարանը որոշում է, այնպես էլ իրադարձությունները զարգանում են։ Այսինքն, սա զուտ դատավարական գործընթաց է եւ մեզ համար այս գործընթացը որևէ առաջնային նշանակություն այդպես չունի, մենք այդ գործը հանձնված է արդարադատությանը, իր գործը կան։ Եթե թույլ տաք ես ավելացնեմ, տեղի ունենում մրցակցային դատավարություն, այսինքն ինչ այդ կողմերը իրավունք ունեն բողոքակել բոլոր որոշումները, հավասար պայմաններում են երկուսը գտնվում եւ դատախազությունը եւ մեղադրյալ կողմը, հետեւաբար սովորական դատավարական գործընթացը ունի կարծիքով այն դատավարությունը չպետք է ոչինչով տարբերվի, այսինքն նույն ընթացակարգերը իրավական պետք է պահպանվեն, նույն դատական գործընթացները պետք է պահպանվեն ու ինստրումենտը տեղի ունենում ընդհանուր, այսինքն դա գործընթացների զարգացումների արդյունք է, թե ինչ տեղի կունեն ապագայում, դա արդեն դատարանը կորոշի ու ցույց կտա ժամանակ։ Իսկ քաղաքական
կենցաղային դա չի իհարկե, բայց պետք չի մոռանալ, որ դատավարական գործընթաց է, ինքը պետք է բոլորի համար հավասար պայմաններ լինի, կապ չունի դուք դատում եք երկրի նախորդ նախագահին, թե այլ քաղաքացու, այսինքն բոլոր քաղաքացիներ երկրում հավասար են, որևիցե մեկը չի կարող առավելություն ունենալ մյուսի նկատմամբ, դատավարության էֆեկտը կարող է ազդեցություն իհարկե կարող ունենալ, տարբեր կարող է լինել, այսինքն արդյունքը հասարակական ազդեցությունը կարող է տարբեր լինել, բայց պետք չի մոռանալ, որ բոլոր քաղաքացիները պետք է նույն ընթացակարգերը ունենան, ունենան նույն դատավարության հնարավորությունը, ինչը եւ ունի այս պահին մեղադրյալ կողմը։ Ես ճիշտ կարևորը պետք է պահպանվի արդար դատաքննության իրավունքը մարդու, որի մասին մենք բոլորս խոսում ենք, եւ ընդհանուր մրցակցային դատավարությունը։ Դուք այսինքն ստացվում իրավական գործընթաց եք դիտարկում, քաղաքական հետապնդման տարեր չեք տեսնում, երեք էլ Քոչարյանը կանանավորվելուց առաջ հայտարարեց, որ ոչ օրենք կա եւ ոչ էլ օրինականություն։ Մենք քաղաքական հետապնդման տարեր չեք տեսնում եւ այս գործը մեզ համար շատ իրավական գործընթաց է։ Եվ քանի որ անցած շաբաթվա ընթացքում համաձայնական դատարանի անդամի ընտրություն, դատավորի ընտրություն, ընտրեմ Լուսավոր Հայաստանի կարգիքը, ի վերջո ձեզ այսօր ով է համաձայնական դատարանի նախագահ, Հրայր Թողմասյանը, թե Վահե Գրիգորյանն, ինչպես ինքը հայտարարեց հազգային ժողովում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն համաձայնական դատարանի ներկա դատավոր Հրայր Թողմասյանը, բոլոր չափանիշներով այսօր համարվում է դատավոր և ցակացած մեկնաբանություն, անհատական մեկնաբանություն համանդրական նորմերի վերաբերյալ մեզ համար դա անընդունելի է, թե ով է համանդրական դատարանի դատավոր եւ թե այն նորմերը, որոնք վիճարկեց պարոն Վահե Գրիգորյանը, ես կարծում եմ մենք պետք է բոլորս զերծ մնանք դրա մեկնաբանություններից եւ դա այդ մեկնաբանությունը կարող է տալ միայն համանդրական դատարանը։ Այսինքն պարոն Գրիգորյանը եկավ հազգային ժողովում օրս դիրում հայտարարեց, որ ինքը այս պահից ստանձնում է լիազորությունները, բայց ինչպես տեսնում եք, անցել է քանի օր եւ պարոն Գրիգորյանը չի ստացել այդ լիազորությունները։ Եվ եթե պարոն Գրիգորյանը չդարձավ համանդրական դատարանի նախագահ, ես կարծում եմ նա կունենա լուրջ խնդիրներ։ Ես ուղղակի ավելացնեմ, պարոն Թողմասյանը ընտրվել է համանդրական դատարանի նախագահ համապատասխան իրավական ակտով, ազգային ժողովի որոշմամբ, դրան հաջորդող մնացած իրավական ակտերով։ Այսինքն եթե պարոն Գրիգորյանը գտնում է, որ տվյալ ակտերը ունեն ոչ իրավաբանորեն վիճարկելի, ինքը ինչպես նշեց մեր հարգելի գործընկերներից Նիկոլա Պարտասյանը, կարող է դիմել վարչական դատարան եւ այդտեղ վիճարկել։ Ես նաև ավելացնում, որ մեկ անձը, մեկ իրավագետը չի կարող Հայաստանի Հանրապետությունում լինել իրավունքի աղբյուր, որոշել համանդրական նորմերի, մեկնաբանել համանդրական նորմերը եւ դրանք դառնան պարտադիր կատարման համար։ Այդ դեպքում ես կարծում եմ, որ սխալ կլիներ, որովհետեւ համանդրությունը բոլոր իր կառուցակարգերով պաշտպանում է մեզ տալ բոլոր այդ պատահական մեկնաբանություններից։ Եվ համանդրության անցումային դրույթներում 213-րդ հոդվածը երաշխավորում է, եւ թե համանդրական դատարանի անդամների պաշտոնավարումը որպես համանդրական դատարանի դատավորներ եւ համանդրական նախագահի պաշտոնավարում։ Եվ որպես համանդրական դատարանի անդամներ, ինչու՞ պաշտոնավարման ժամ պիտի ավարտի։